Aleluia, aleluia. Neșaneța varmă, nu se desa scos, nu se la cum să fiți mereu. În tertura ta se iesa în marca ei în țes. O, tu vor tara pe ale se pactua, e să ar trebui de pcheze, mi ce vor tu chitarle. A, ies cu carne, sunt aici de pui pchere, și apoi mai spiti patraste. Cu aștara tnere, aș pisi spiti camnezne, dernerea tuire mit, e cu șurge pare spiti carte, pangadin, e mântirit nici care. Astăzi hrătuați vorbine piti unenas, comandă mers ca oțean mești piti linen. Artațean piti șenanas, eu ca mi de ani avis, vor avu unenas, e două chest ce bărni. Ai ei comării mamă piti motena chest, chest pot piti pandăhtă, e chest apasta în darsne. Avasi chest chest asta te ții, vai să vă și vorbesc mi dar pi, vor cum să ca ce le artarțum, e gordic nereșit în mirhamar. Ես քեզ հաստատեցի ոչ կորստի, ոչ ընչացման համար, ոչ մի վնասակար գործի քո դեմ հաջողություն չպիտի ունենա, և դու քո դեմ դատաստանի ելնող ամեն մի լեզու պարտության ես մատնելու, նրա հետ և քո բոլոր դատախազներին, դա է տիրոջ ծառաների ժառանգությունը, և ինձ համար դուք եք լինելու իրավացի, ասում է Տերը, ով դուք գործարավացեք, գնացեք դրիք եք, որ բոլորին արծաթ չունեք, գնացեք, գնեցեք, կերեք առանց արծաթի, և առանց գինու համար վճարելու, բայց ինչու արծաթով ճարպեք գնում և ոչ թե հաց, ձեր վաստակ ինչու կշտանալու համար չեք ծախսում, լսեցեք ինձ և բարիքներ ճաշակեցեք, ու բարձր մեզ ձեր հոգիները վայեք պիտի զգան, ականջ դրեք ինձ և հետևեցեք իմ ճանապարհին, լսեցեք ինձ և ձեր հոգիները կապրեք բարության մեջ, ու ես ձեզ հետ հավիտենական ուղ կկնքեմ, շնորհեմ ձեզ դավթին խոստացված անանսրբությունները, Անրան տվեցի որպես հեթանոսների վկա, որպես ազգերի իշխան և հրամանատար։ Քեզ չիմացող ազգերը պիտի դիմեն քեզ, և քեզ չճանաչող ժողովրդներն ապավեն պիտի դարձնեն քեզ։ Հանուքով Տեր Աստծո Իսրայելի Սրբի, որը փառավորեց քեզ։ Փնտրեցեք տիրոջը և գտնեք, կանչեցեք նրան, և նա ձեզ մոտ է նա անբարիսթով հրաժարվի իր ընթացքից, անօրեն մարդը իր խորհուրդներից, թող նա վերադառնա տիրոջը և ողորմություն կգտնի։ Մեր Աստծուն, որը բազմաթիվ թողություն պիտի շնորհի ձեր անորոշություններին, իմ խորհուրդները նման չեն ձեր խորհուրդներին, և ոչ էլ իմ ճանապարհները ձեր ճանապարհներին, ասում են Տերը, այլ ինչպես երկինքն է հեռու երկրից, այնպես էլ իմ ճանապարհները հեռու ձեր ճանապարհներից, և իմ խորհուրդները ձեր խորհուրդներից, ինչպես որ ասենք երբ արձեր կամ ջուր է իջնում երկնքից, երկրին այնտեղ չի վերադառնում, քանի դեռ չի ոռոգել երկիրը, չի ծնել ձեր մտքաբերել այն, Սեմանովին սեր և ուտելու հաշչի տվեր, այդպես էլ պիտի լինի իմ խոսքը, որ ելում էին բերանից, նա դատարկ չի վերադառնալ ու մինչև ոչ կատարի այն, ինչ կամենում եմ ես, պիտի հեշտացնեմ քո ճանապարհները, որպես իմ ճանապարհները դու պահպանես, ուրախությամբ պիտի ելնեք և ծնության պիտի սովորեք, լեռներն ու բլուրները պիտի խայտան, հնդրությանը տունեն ձեզ, և անտարի բոլոր ծառերը պիտի ծափարեն ձեզ, գիու փոխարեն նոճի պիտի բուսնի, դժնիկի փոխարեն մրտենի պիտի աճի, և դա պիտի լինի հանուն տիրոջ, և նշան հավիտենական ծնունդի նվազելու։ Ընթերցվածս Պողոս Առաքյալի Կորինթացիներ ուղված նամակից է, ձեզից մեկը եթե խնդիր ունենա իր ընկերոջ հետ, կհամարձակվի դատվել անիրավների առաջ, թե սրբերի առաջ, չգիտեք, թե սրբերն են դատում աշխարհը, և եթե ձեզնով է դատվում աշխարհը, ապա արժանի չեք չնչին բաներ դատելու, չգիտեք, թե մենք հերեշտակներ ենք դատելու, ուր մնաց թե երկավորներին, դուք երբ այս հարցերի մասին վեճեր ունեք, որպես եկեղեցու դատավորներ նստեցնում ենք մարդկանց, որոնք անարժեք են, համոթ եմ ասում ձեզ, ձեր մեջ չկա այնչափ իմաստուն մեկը, որ կարողանա արդար դատաներին և եղբոր միջև, բայց եղբայրը եղբոր դեմ է դատում այն են անհավատների առջև, և արդ որովևի վատթար կան է ձեզ համար, որ դատաստանները կան ձեր համար, ձեր մեջ, ինչու ինքները ձրկան չեք բերում և առավել ես ինքները դեղություն չեք քաշում, այլ դուք եք ձրկում և դեղում, այն էլ նույնիսկ եղբայրներին, չգիտեք, թե անիրավներն Աստծո արքայություն չեն ժառանգում, մի խաբեք, ոչ բորդիկներ, ոչ կրապաշտներ, ոչ նացողներ, ոչ իգացողներ, ոչ արմամորներ, ոչ գողեր, ոչ ագահներ, ոչ արպեցողներ, ոչ բապասողներ, ոչ էլ հափշտակողներ, Աստծո արքայությունը չպիտի ժառանգեն, և դու ունե ոմակ այդպիսին էիք, բայց թվացրեցիք, ապրվեցիք, արդարացրեցիք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անձով և մեր Աստծո հոգով, ամեն ինչ կարգոտված է, բայց ոչ ամեն բան օգտակար,
ամեն ինչ զարթոված է, բայց պետք է որ որևէ բանի իշխանության տակ լինեմ։ Տելիքը որովանի է, որովանի ուտելիքի համար է, բայց Աստված եւ այս եւ այն պիտի կործանի, սակայն մարդը ոչ թե կորտության, այլ Տիրոջ համար է եւ Ձերը բարի համար, բայց Աստված որ Տիրոջ հարցում տվեց, Ձեզ էլ հարցի պիտի տայ զորությամբ։ Չգիտեք թե Ձեր մարդիկներ Քրիստոսի անդամներն են, արդ Քրիստոսի անդամներն առնելով Կորնիկի անդամներ եք դարձնում, Քաբլիցի, չգիտեք թե ով մերժանում է Կորնիկին, նրա հետ մեկ մարմին է դառնում, կլինեն ասում եք ինքը երկուսը մեկ մարմին, ով մերժանում է Տիրոջը մեկ հոգի է դառնում նրա հետ, փախեք կորնկությունից, ինչ մեղքել որ գործի մարդ, այն իր մարմին դուրս է, իսկ ով կորնկանում է իր մարմին դեմ է մեղքում, չգիտեք թե ձեր մարմինները տաճար են ձուկով, որ ձեր մեջ է, և որ ստացել եք Աստծուց, և ձեր տեղը չէ, քազի մեծ գնով գնվեցի, առավելեցեք Աստծուն ձեր մարմինների մեջ։ Այժմ այն բաների մասին, որ ինձ գրել էիք, լավ է տղամարդ համար կինն առանձին չմերձնալ, բայց չկորնկանալու համար իրական չմարդողին կին ունենա, և ամեն ինչ իր մարդը, թող մարդը կնոջ հանդեպ իր պարտքը կատարի, նույն ձև և կինը իր մարդու հանդեպ, որտեղ կինն իր մարմին տերը չի, այլ մարդը, նույնպես է մարդին մարմին տերը չէ, այլ կինը։ Մի զրկեք միմյանց, այլ միայն այն դեպքում, եթե միաժամանակ համաձայն եք, որ աղոթքի նվիրվեք և վերստի միմյանց դարձեք, որպեսի Սատանան ձեզ չփորձի ձեր անուշկալության պատճառով։ Այս ասում եմ թույլ տալով և ոչ թերապան տալով, որտեղ ուզում եմ, որ ամեն մարդ լինի այնպես, ինչպես ես եմ, բայց յուրաքանչյուր ոգի շնորհ ունի ասում, մեկն այսպես, իսկ մյուսն այնպես, սակայն ամոններ և այլներին ասում եմ, լավ է նրանց համար, եթե մնան այնպես, ինչպես ես եմ, եթե հյուշկալություն չունեն թող ամուսնանան, որտեղ լավ է ամուսնանան, քան կրկով այլվել, իսկ ամուսնացյալները ոչ թե ես այնտեղ նպատիրում, թող կին ամուսնուց չբաժանվի, իսկ եթե բաժանվի, թող առանց ամուսնու մնա կամ վերջին իր մարդու հետ հաշտվի, և մարդը իր կնոջը թող չթողնի, բայց մյուսներին ես եմ պատիրում, ոչ թե Տերը, եթե մի եղբայր անաղատ կին ունենա, նրան հաճելին ապրել նրա հետ, նրան թող չթողնի, և մի կին, եթե անաղատ մարդ ունենա, Եվ նա ուզենա ապրել նրա հետ, իր մարդուն թող չթողնի, որտեղ անաղատ մարդ իր կնոջով սուրբ է, և սուրբ է և անաղատ կինը իր մարդով, ապա թե ոչ ձեր որդիները կիրս կլինեն, միտեր հիմա սուրբ է։ Իսկ եթե անաղատ ուզում է բաժանվել իր կողակցից, թող բաժանվի, քանի որ այսպիսի դեպքում հավատացյալ երկու կամ քրոջ վրա հարկադրանք չկա, քանի Աստված մեր խաղաղության կոչեց, ինչ գիտես դու ին, թե քո մարդը փրկելու ես, կամ ինչ գիտես դու մարդը քո կնոջը փրկելու ես, միայն թե ամեն մեկին Տերը ինչ ձևով որ բարի տվեց, և յուրաքանչյուրին Աստված ինչպես որ կանչեց, թող նա այդպես էլ ընթանա, և բոլոր եկեղեցիներում այսպես են պատվիրում։
Să vă mulțumim pentru vizionare!